Նունեն վերջերս է սկսել հեծանիվ վարել։ Նախկինում սիրելի սպորտաձևը փոսոտ ու քարքարոտ փողոցում դառնում էր փորձություն։ Այս տարի կառավարության միջոցներով իրականացվող ծրագրի շնորհիվ Ջրաշեն համայնքի ասֆալտապատ այս հատվածը դարձել է ոչ միայն վարորդների, այլ նաև երեխաների սիրելի վայրը։ Երեկոյան սաղ երեխաները հավաքվում ենք ու մեր համար քշում ենք։ Համ ուրախանում ենք, համ էլ փոքր երեխեքն էլ են գալի մեր հետ։ Նախկինում դժվար էր, ճանապարհը քանդրտված էր, մեքենաները կոտրտվում էին, իսկ հիմա շատ լավ է, հանգիստ գնում են, մեքենաները այդքան չեն վնասվում։ Շնորհակալություն ենք հայտնում կառավարությանը ճանապարհը վերանորոգելու համար։ Ծրագրի շրջանակներում ասֆալտապատվել է նաև դպրոցի հարակից տարածքը, ինչը լուծում է տվել նաև կրթօջախի մաքրության պահպանման խնդրին։ Անձրևի ժամանակ երեխաները ցեխոտ ոտքերով մինչև ծնկները ցեխոտ գալիս մտնում էին դպրոց։ Հիմա արդեն բարեկարգված է եւ հույս ունենք այս տարի այդ ամեն ինչը չի կրկնվի։ Նշենք, որ կառավարությունը այս տարի Ջրաշեն համայնքին միջհամայնքային եւ ներհամայնքային ավտոճանապարհների վերանորոգման համար տրամադրել է 22 միլիոն դրամ։ Գոհար Ներսիսյան, Աղվան Հարությունյան, Լուրեր։